Արտուշ Բաբայանն է, առավել հայտնի որպես Արտուշ Պապիկ, ով իր հյուրընկալությամբ և հյուրասիրությամբ գրավել է շատ այցելուների սրտերը։ Արմլուրեմի հետ զրույցում Արտուշ Պապիկը ասաց, որ իր ռեստորան այցելուների գնալու գաղտնիքը այն է, որ մշտապես անարատ ուտելիք են հրամցնում։ Անգամ Արտուշ Պապիկը ինքն էլ իր իսկ ձեռքով է ապրանքներն ընտրում, և տեղում պատրաստվող ուտելիքներն էլ պատրաստվում են այնպես, ինչպես կպատրաստեին տանը։ Մեր անարատ հաց տալն է մեր գաղտնիքը։ Ես անձամբ ինքս մեր հանրապետության գյուղերը պտտելով գիտեմ, որտեղ ինչն ավելի համով ամեն ինչ է, ես պայմանավորվում եմ իրենց հետ, գնում եմ, ես բերում եմ ստեղ մեր կուխնյային անդրաժեշտ բոլոր տեսակի, ինչ որ պետք է, բանջարեղեն նապետ, մսեղեն նապետ, ամեն ինչը իմ ձեռով բերում եմ, և ես իմ պովրի հետ պայմանավորվելով 30 տարվա, իմ հետ 30 տարի աշխատում են իմ պովրները, 3 հոգի, 30 տարի, այտենց հազվագետը, բաներ են դրանք, բայց մենք ամեն ինչը շատ մակարդակով անում ենք, ինչպես որ մենք մեր տանը կարանք անենք, անձամբ այդ բոլորը անում ենք, պատրաստում ենք, հույրերին ընդունում, բարի ձևի ճանապարհ դնում, ամեն ընդառաջում ենք իրանց ուզածը, ինչ որ իրանք ուզեն, աշխատում ենք, որ բոլորը լինի հաճախորդների ցանկությամբ։ Եվ դրա հիմնական արդյունքն է, որ ճիշտ ամեզի ռեկլամ շատ մարդիկ են արել, ովքեր ղեկավարներ են եղել, կարամ ասեմ, մենք պաշտոնական ճաշեր ենք տվել պրեզիդենտներին, անգամ Ժակ Շիրակին ենք մենք ճաշել, որ ինքը շատ գոհ մնացել մի քանի պրեզիդենտների, ովքեր եղել են պաշտոնական հույրեր մեր Հայաստանում, այդ բոլոր պաշտոնական ճաշերը մենք ենք մատուցել, և բոլորը գոհ են մնացել մեզանից, կարամ անգամ ասեմ, դեպք, որ Ելցինը և կինը մեր մոտ հույրեին, պաշտոնական հույրեին, մենք պաշտոնական ճաշը, մենք ենք կազմակերպել, ու անգամ առաջինը սուպը, որ տվեցինք, Գորիսի լոբիով, շպոպոքով մենք առաջին բլյուդան տվեցինք, Ելցինի կինը շատ հավանել էր, կրկնակի ուզեց և ռեցեպտը ուզեց մեզանից, որ մենք իրեն տանք, ու իհարկե դել արդեն առանձին ինձ կանչեց, մենք խոսում էինք, ես բացատրում էի, որ այդ լոբի սորտը դուք չունեք, այդ ջուրը դուք չունեք, եթե իհարկե պետք է, մենք կարող ենք կազմակերպել, դուք ունենաք էդի, բայց ամենակարևորը ձեռքերը չկան։ Լյուքս Անահիտը կամ Արտուշի մոտ ռեստորանը, որը շատերը հենց այդպես էլ գիտեն, նաև հայտնի է նրանով, որ շատ հայտնի և սիրված դեմքեր են այդտեղ ճաշել։ Հայտնի այնպիսի դեմքեր, ինչպիսիք են Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը, Ալեք Մանուկյանի դուստրը, Լուիս Սիմոնը, լեգենդար Արմեն Դիգարխանյանը, Ռոզի Արմենը, Ջորջ Քլյունին, Ժակ Շիրակը և այլք։ Էս Լուիս Սիմոնն է, Ալեք Մանուկյանի աղջիկը։ Ես Ռոզի Արմենն է, ստեղ գուբերնատոր, Կալինինգրադի գուբերնատորն է, որը իմ մոտ պաշտոնական ճաշի է, Ռիշկովն է, մեր, Էսի Քլունին, Գազմանովը, այդ արդեն, աշկիրիցս բան, Ռաշալը, Ռաշալը են կողմը, էսա Ռաշալը, հայտնի ինքը մանկաբուժա, այն վերև Հովնանյանն է, հրեր այդ է, տեղ Ջիգարխանյան։ Իսկ Վլադիմիր Պուտինի հետ չունեք լուսանկարը։ Չէ, չունեք, բայց իրան նվեր ունենք, որը որ շատ գոհ է եղել մեզանից, ընդեղ Ռուսաստանի դեսպանիկինն է, մեր պրեզիդենտիկինն է, Ռաշալն է, ես տեղ, որ ուրասիրվում է Ռաշալի համար, տենց էլի գուբերնատորն անդե գիթարով, ենց Անգլիայի բանի
Քուվեյթի թագավորը, ես ինչի աղջիկն է, իր ախրանայով, այդտեղ Ջիգարխանյանը մեր, այս Սպիվակովի անձամբ նվերն էր նա, այս երկուսն էլ ինքն է անձամբ բերել, իրա ձեռով էլ կախել։ Ռեստորանի մասին խոսում են բոլորը եւ անգամ եղել են խոսակցություններ, որ ռեստորանում ամեն բան շատ թանկ է, ինչը եւս պայմանավորել են այն փաստով, որ բարձրաստիճան շատ պաշտոնյաներ են եղել։ Այս թեմային Արտուշ Պապիկը եւս անդրադարձավ եւ նշեց, որ այդ խոսակցությունները չար լեզուների տարածած խոսակցություններն են, քանի որ ռեստորանում թանկ բան չկա, ամեն բան հարմարեցված է այցելուների գրպանին։ Թանկ չեն մեր ռեստորանը, հենց կակրած մենք մենյուն ստեղծել ենք, էլ չենք փոխել։ Գների բարձրացումն էլ մեր վրա չի ազդել, մենք չենք բարձրացրել գները։ Էդի չար լեզուներ են, որոնք խոսում են այդպես, մտածելով, որ մեր անունը շատ բարձր է, եւ իրանք ուզում են ինչ-որ մի տեղ մեզի մեր վրա գնդակ օլորեն, չի կարելի այդպես։ Տեղում զրուցել ենք նաև ռեստորանի այցելուների հետ, որոնցից մեկը արդեն 24 տարի է ինչ այցելում է ռեստորան, իսկ մյուսը եկել էր Գերմանիայից եւ իրեն զգում էր հայկական մթնոլորտում։ 24 տարի հաճախում եմ ստեղ, շատ գոհ ենք, շնորհակալ ենք, կալարիտնի տեղ է ինքը, շատ համով, աշխարհահռչակ մարդկանց կարող է ստեղ տեսնել, մի խոսքով ամենամեծ ցանկություններով ուզում եմ, որ ինքը ինչքան հնարավոր երկար ապրի, մենք էլ մտնենք ստեղ, որովհետեւ կոլորիտը հենց ինքն է ստեղծում այս միջավայրում, ես ցանկանում եմ իրան երկար տարիների կյանք։ Հարազատ եմ զգում ստեղ, որ էլի գալու եմ, անպայման գալու եմ։ Այո, իհարկե, ինձ ջերմ դիմավորեցին։ Արտուշ Պապիկի կինը, Անահիտ Գյուրջյանը, ով եւս այնտեղ էր, ամուսնացած են շուրջ 58 տարի։ Մեզ այդ զրույցում կինն ասաց, որ ամուսնու հետ ամուսնացել է, քանի որ աշխատասեր է եղել, ինչն էլ գրավել է։ Ինքը շատ փոքր ազակից աշխատել է, 14 տարեկանից ինքը աշխատել է, մենք հարևաններ ենք եղել իրար, ես նայել եմ իր աշխատասիրությանը, ոչ բոյին եմ նայել, ոչ է սիրունությանը, իրան ամուսնացել եմ իր հետ։ Լեոն ջան, լավ եմ ասում։ Մենք հարևաններ ենք եղել, ինքը շատ աշխատասեր, իր աշխատասիրությունով հասել է ամեն ինչի, ինքը շատ մարդասեր է եւ շատ հյուրասեր։ Ռեստորանի հյուրընկալ պատերի ներսում խոսել ենք նաեւ ապակ խոհարար Արտակ Եսայանի հետ, ով նշեց, որ շուրջ 30 տարի է ինչ աշխատում է ռեստորանում եւ հաճույքով է գալիս աշխատանքի։ 30 տարի աշխատում եմ Արտուշե Բաբայանի մոտ որպես ապակ խոհարար։ Մեր մոտ ամեն ինչ սաղ իդեալական է պատրաստվում, ինչպես որ տանը կպատրաստեք, մի բան էլ առավել ավելի ցանկալի ու ավելի հոգենք դնում, որ ամեն ինչը համեղ լինի, դրա համար այդքան էլ այցելուներ ունենք։ Այս ընդհանուր 30 տարիների մասին ինչ կարող եք ասել, ինչպիսին է աշխատանքը այստեղ։ Աշխատանքը շատ պատասխանատու էր, ամեն մեկին, հաճախորդներին անհատական մոտեցում, այդքան բան։ Իսկ ինչ որ պատրաստում ա, սաղ բոլորը սիրով ա պատրաստում, որտեվ 30 տարի աշխատում ենք, ուրեմն դա իր արդյունքը կա։ Հաճույքով եք գալիս աշխատում։ Իհարկե, եթե հաճույքով չգամ, ուրեմն այն չի լինի։ Իսկ նախագահներում եք դուք էստեղ, տեսել ով տպավորվել է առավել շատ ձեզ մոտ։ Ժակ Շիրակ ամենաշատը, ինքը ապշած էր, որ մենք իր համար սեղան ենք գցել, ամեն ինչի համար ապշած էր, շատ շնորհակալություն իր խորին հայտնեց։ Ինչ եք պատրաստել իր համար։ Մեր հայկական ավանդական ճաշերը, հիմնականում ավելի շատ տոլմաներ էր, աղցաններ էր հայկական, ամեն ինչի համար էլ ինքը շատ շնորհակալ էր։ Ահա այսպես, ընտանեկան ջերմ մթնոլորտում համեղ եւ թարմ ուտեստների բույրերի ու համերի ներքո էլ անցնում են շատ երևանցիների ջերմ երեկոները։ Աննա Սրապիոնյան, Հովսեփ Հովսեփյան, Արմլուր լրատվական։